Esor, մեր 19-րդ հանդիպումն է ֆինանսների դերը մեր կյանքում այդ թեմայի շրջանակներում եւ այսօրվա մեր թեման ես վերնագրել եմ հետեւյալ կերպ. Տարեկան շնորհակալական ընծա։ Այսօր մենք նմանատիպ թեմա կունենանք միասին, կնայենք ամբողջ Աստվածաշնչի լույսի ներքո, ինչ է ասում Աստվածաշունչը տարեկան ընծայի մասին, որտեղ է օգտագործվում դա, ինչ ուղություններով կարելի է օգտագործել։ Դու գիտեք, որ շնորհակալությունները տարբեր են լինում, բազմազան, բազմաբնույթ, տարբեր ուղղվածություններով։ Սրա հետ կապված ուզում եմ ես մի պատմություն պատմել։ Մի անգամ Վարսահարդարի մոտ է գնում կաթոլիկ եկեղեցու մի ներկայացուցիչ, որպիսի մազերը կտրի։ Վարսահարդարը գեղեցիկ նրա մազերը կտրում է եւ երբ որ այս կաթոլիկ քահանան պետք է գումար վճարեր, այս վարսահարդար ասում է, որ հոգևոր ծառայողներից գումար չի վերցնում։ Շնորհակալություն է հայտնում այս կաթոլիկ մարդը եւ հեռանում է։ Հաջորդ առավոտյան, երբ որ այս վարսահարդարը գալիս է աշխատանքի, տեսնում է իր այդ վարսավիրանոցի գլխավոր դռան դիմաց դրված է զամբյուղի մեջ զամբյուղով կոնֆետներ։ Վերցնում է այդ կոնֆետները այս կաթոլիկ քահանայի կողմից ուղված։ Այդ օրը գալիս է մի ուրիշ հոգևոր ծառայող, մի ուրիշ եկեղեցուց եւ նորից նրա մազերը կտրում է եւ երբ որ վերջում գումարը պետք է տար, ասում է, որ հոգևոր ծառայողներից գումար չի վերցնում։ Հաջորդ առավոտյան, նորից երբ որ գալիս է աշխատանքի, տեսնում է դրան մոտ դրված զամբյուղով մրգեր։ Երրորդ անգամ մի հրյա ռաբի է գալիս, մազերը կտրելու է այդտեղ նորից, երբ որ կտրում է նորից էլի գումարը, որ պետք է վճարի, այս ռաբին ասում է, որ հոգևոր ծառայողներից գումար չի վերցնում։ Հաջորդ առավոտյան, երբ որ գալիս է աշխատանքի, այս վարսավիրը տեսնում է դրան դիմաց կանգնած է 10 ռաբիներ, ովքեր եկել էին իրենց մազերը կտրելու անվճար։ Մարդկանց շնորհակալությունները լինում են տարբեր ձևերի։ Մարդիկ իրենց շնորհակալությունները Աստծուն, մարդկանց հայտնում են լրիվ տարբեր ձևերով։ Ոմանք, այո, երբ որ ինչ-որ մի բան ես անում, նրանք դրա դիմաց քեզ ինչ-որ ուրիշ բան են անում։ Ոմանք էլ օգտվում են առիթից, երբ որ ինչ-որ լավ բան ես անում նրանց համար, նրանք փորձում են քեզ չարաշահել։ Այդպիսին է, այո, մարդկանց բնույթը եւ էությունը։ Ուրեմն 7-րդ օրվա ատվենտիստների եկեղեցին համարվում է համաշխարհային եկեղեցի եւ ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում եկեղեցին գործում է ի օգուտ բոլոր եկեղեցիների եւ բոլոր մարդկանց։ Այսինքն եկեղեցին, օրինակ Գյումրի եկեղեցին ոչ միայն մտածում է իր մասին, այլ նաեւ մտածում է Հայաստանում գտնվող եւ Հայաստանից դուրս նաեւ գտնվող եկեղեցիների մասին եւ այդպես ամբողջ աշխարհում բոլոր եկեղեցիները։ Եվ ըստ Հայաստանի 7-րդ օրվա ատվենտիստների եկեղեցիների միության որոշման, այս տարվա, այսինքն 2021 թվականի տարեկան ընծան ուղված է Երևանի Քանաքեռ թաղամասում գտնվող մեր եկեղեցու շենքի ընդհանուր կարիքների համար։ Եվ մենք հնարավորություն ունենք մեր շնորհակալական, տարեկան շնորհակալական ընծայի շնորհիվ աջակցել
այդ եկեղեցուն։ Մենք նույնպես օգտվել ենք այդ աջակցությունից Գյումրի եկեղեցին եւ Հայաստանում բոլոր եկեղեցիները օգտվել են այդ հնարավորությունից կամ պետք է հետագայում օգտվեն եւ դա մեզ համար շատ հրաշալի զգացում է, երբ որ Հայաստանում գտնվող բոլոր եկեղեցիները մտածում են ամբողջ տարվա ընթացքում եւ տարվա վերջում առավել եւս իրենց շնորհակալական ընծան են ներդնում, որպիսի այդ ընծան ուղված լինի տվյալ եկեղեցու համար եւ փառք Աստծուն դրա համար, որ մենք հնարավորություն ունենք օգտագործելու եւ օգտվելու այդպիսի հնարավորությունից։ Հիմա եկեք բացենք մեր Աստվածաշնչերը։ Ինչ է ասում Աստված տարեկան շնորհակալական ընծայի մասին, ինչպիսի վերաբերմունք ունի Աստված, ինչպիսի կոչեր են հնչում մեզ Աստվածաշնչից, Աստծո կողմից, որպեսզի մենք էլ արդեն տարեվերջ է, նրանք ովքեր ես գիտեմ, մարդիկ ովքեր արդեն զոհաբերել են իրենց տարեկան ընծաները, մարդիկ, որ դեռևս չեն զոհաբերել, ովքեր որ կզոհաբերեն հետագայում, մենք դեռևս ունենք ժամանակ, որպեսզի մեր տարեկան շնորհակալական ընծաները զոհաբերենք Աստծուն։ Մեր ընծաները վկայում են նրա մասին, թե ինչքան ենք մենք շնորհակալ Աստծուն այս ամբողջ 2021 թվականում։ Ինչպիսի օրնություններ է տվել Աստված մեզ, ինչպես է օրհնել եւ ինչպիսի հաջողություններ մենք ունենք։ Եկեք բացենք միասին Նեմիայի գիրքը 10-րդ գլուխ եւ կարդանք 32-ից 35 համարներ։ Նեմիայի գիրք 10-րդ գլուխ 32-ից 35 համարներ։ Եվ մեզ վրա պատվեր դրինք, որ մեզ վրա պարտ համարենք տարին մի երրորդ ցիկղ վճարել մեր Աստծո տան պաշտոնի համար։ Առաջավորության հացի համար, մշտնջենավոր հացի ընծայի համար, մշտնջենավոր ողջակեզի համար, շապատներին, ամսագլուխներին, տոներին եւ սուրբ բաների համար, եւ իսրայելի քավության մասին մեղքի պատարակների համար, եւ մեր Աստծո տան բոլոր գործի համար։ Եվ վիճակ գցեցինք փայտի ընծայի մասին քահանաները, ղեվտացիները եւ ժողովուրդը, որ բերենք մեր Աստծո տուն մեր տոհմերի համեմատ իր որոշյալ ժամանակներին։ Երբ որոշյալ ժամանակը երբ էր? Տարուց տարի մեր Տեր Աստծո սեղանի վրա վառելու համար, ինչպես որ գրված է օրենքում։ Եվ որ տանենք մեր երկրի երեխայրիկը եւ ամեն պատղատու ծառի երեխայրիկը տարուց տարի տիրոջ տուն։ Ուրեմն մենք այստեղ կարդում ենք հրաշալի օրինակ, նախ 32-րդ համարի մեջ ասում է մեզ վրա պարտք համարենք տարին մի երրորդ ցիկղ վճարել մեր Աստծո տան պաշտոնի համար, այսինքն եկեղեցում տեղի է ունենում գործողություն, գործողություններ, ծառայություն է մատուցվում, եկեղեցում կան քահանաներ, ովքեր կատարում են այդ սուրբ ծառայությունը։ 33-ի վերջում մենք կարդում ենք եւ մեր Աստծո տան բոլոր գործի համար, այսինքն այն ընծաները, որոնք ուղված են եկեղեցուն, դա ծախսվում է եկեղեցու կարիքների համար, գուցե վերանորոգման համար, եկեղեցում ինչ որ գույք ձեռք բերելու համար, այստեղ Աստծո տան բոլոր գործի համար, այսինքն դրա մեջ կարող է մտնել եւ ծառայությունը, եւ եկեղեցու շենքի վերանորոգումը, եւ կոմունալ վճարները, կարելի ասել, ամեն ինչ մտնում է այս ծախսերի մեջ, եւ ավետարանչությունը, բոլորը մտնում են այս սկզբունքի մեջ։ Եվ 34-րդ համարում կարդում ենք Աստծո տունը մեր տոհմերի համար իր որոշյալ ժամանակներին տարուց տարի, եւ ամեն պատղատու ծառի երեխայրիկը նորից տարուց տարի տիրոջ տուն վերադարձնենք։ Մենք տեսնում ենք այստեղ
10-րդ գլխում, որ կարելի ասել տեղի է ունենում Նեմիայի կողմից ուխտի թարմացում։ Որովհետև երբ որ կարդում ենք մենք ամբողջ 10-րդ գլուխը, մենք տեսնում ենք, որ խոսում է այստեղ տարբեր բաների մասին, խոսում է ընծայի մասին, խոսում է տասանորդների վերադարձնելու մասին, որ մարդիկ սկսել էին դա չվերադարձնել, կար անվստահության, անվստահություն մարդկանց նկատմամբ։ Եվ կարելի ասել Նեմիան նպատակ ուներ, որպեսզի նորից վերահաստատեր այն ուխտը, որ մարդիկ կնքել էին Աստծո հետ։ 29-րդ համարում տեսեք ինչ է ասում. «Միացան իրեն զորավոր եղբայրների հետ եւ անեցքով երթում արին, որ գնան Աստծո օրենքով, որ նա տվավ Աստծո ծառա Մովսեսի ձեռով եւ որ պահեն եւ կատարեն մեր տիրոջ Եհովայի բոլոր պատվիրանները, իրավունքները եւ նրա բոլոր կանոնները»։ Կարելի է ասել, որ ժողովուրդը խոստանում է Աստծուն, խոստանում է Նեմիային, որ պետք է գնա Աստծո օրենքով, պետք է գնա Աստծո պատվիրաններով եւ պետք է գնա նրա իրավունքներով եւ կանոններով։ Իսկ 32-ից 35 համարները, որը մենք քիչ առաջ կարդացինք, մենք տեսնում ենք, որ մինչև վերջ խոսվում է, թե ինչն է եղել նրա օրենքով եւ նրա կանոններով եւ վերականգնվում է արդեն։ Այսինքն մենք տեսանք այն բացասական բոլոր կետերը, որոնք այստեղ թվարկված են, եւ մինչեւ 39-րդ համարն էլ խոսում է այն թերությունների մասին, որոնք հոգեոր կյանքում Աստծո ժողովուրդը սկսել էին ցուցաբերել։ Եվ ընծաների հետ կապված, եւ տասանորդի հետ կապված։ Աստված հիշեցնում է, որ դրանք օրենքներ են Աստծո կողմից տրված, իրավունք, սկզբունք, կանոն, որից դուք շեղվել եք։ Եվ ձեզ անհրաժեշտ է, որպեսզի նորից վերադառնաք այդ սկզբունքներին եւ կանոններին։ 107-րդ սաղմոսում 21-22 համարների մեջ, 107-րդ սաղմոս 21 եւ 22 համարներ. «Թող գոհանան Տերից նրա ողորմության համար եւ նրա հրաշքների համար, որ արավ մարդկանց որդիներին, եւ գոհության պատարակներ մատուցանեն եւ նրա գործերը պատմեն ցնծությունով»։ Ինչի մասն է խոսում այստեղ Սաղմոս 2-ն։ Ինչի կոչ է անում այստեղ, կարելի ասել, Աստված մեզ։ Այն ինչ արել Աստված մեր կյանքում, չէ՞, 21-րդ համարը. «Թող գոհանան Տերից նրա ողորմության համար, նրա հրաշքների համար, որ Աստված անում է մեզ համար»։ Թող գոհանան, այսինքն այն ինչ արել է Աստված մեր կյանքում, ի պատասխան դրա մենք մեր նյութական շնորհակալությունն ենք հայտնում կամ շնորհակալական պատարակներ ենք մատուցում Աստծուն։ Քանի որ Աստված արել է այս ամեն ինչը մեր կյանքում, մենք էլ մեր կողմից մեր շնորհակալությունն ենք հայտնում նրան։ Երբ որ օրինակ հայտարարվում է ընծաների, տասանորդների ծառայություն, եւ երբ որ մենք սովորության համաձայն զամբյուղի մեջ դնում ենք մեր գումարը, դա շնորհակալական ընծա չէ։ Շնորհակալական ընծա չի համարվում։ Շնորհակալական ընծան ունի հատուկ նպատակ, ունի ուղղվածություն, ինչի համար ենք մենք այս ընծան գցում զամբյուղի մեջ, որովհետև ի պատասխան այն բոլոր Աստծո արած հրաշքների, որոնք Աստված արել է մեր բոլորիս կյանքում։ Եվ ես ուզում եմ հիշեցնել, որ մեր դրած շնորհակալական ընծան պատասխանում է մի շատ գեղեցիկ հարցի։ Եվս մեկ անգամ, մեր շնորհակալական ընծան հարցի պատասխան է տալիս, ինչ որ մի հարցի պատասխան է տալիս, թե ինչքանով է Աստված մեզ օրհնել։
Այսինքն մենք տվեցինք Աստծուն շնորհակալական ընծա, դա պատասխան է նրան, թե ինչքան է Աստված մեզ օրհնել։ Այդ հարցի պատասխանն է դա։ Մեր շնորհակալական ընծան պետք է լինի արժանապատիվ, որովհետև այն ունի հոգևոր արժեք ու հոգևոր սկզբունք։ Դրա համար Աստված մեզ միշտ կոչ է անում, Աստված մեզ խրախուսում է, որպիսի մենք հետևենք այդ բոլոր սկզբունքներին և բոլոր կանոններին, այն ինչ որ Աստված մեզ արդեն սովորեցնում է։ Դուք հիշում եք, երբ որ Սողոմոնը պետք է կառուցեր տաճարը, ինչ հայտարարվեց։ Ընծաներ հավաքվի, եւ ինչքան հավաքվեց, հիշում եք։ Ավելի շատ, քան պահանջված էր, որովհետեւ այդ ընծան պետք է օգտագործվեր Աստծո գործի համար, տաճարի շինության համար։ Եվ գրված է, որ ավելի շատ հավաքվեց, մարդիկ ավելի շատ զոհաբերեցին, քան պահանջվում էր, որ Սողոմոն ասեց, բավական է, էլ մի բերեք, այնինչ որ կա, մենք դրանով կարող ենք ավելացնել և ավարտել, այնինչ որ կա, մենք կարող ենք դրանով ավարտվել, շինարարությունը, այդպիսի սկզբունք է Աստված մեզանից ակնկալում, որպիսի մենք էլ նվիրված լինենք Աստծուն, որպիսի մենք էլ զոհաբերելու տալու ցանկություն ունենանք։ Ես չեմ խոսում չափի մասին, ես չեմ խոսում չափի մասին, որտեղ Աստված էլ դրա մասին չի խոսում, Աստված խոսում է սրտից տալու մասին, դա ամենակարևոր սկզբունքն է, բայց մենք պետք է հիշենք, որ մեր շնորհակալական ընծան հարցի պատասխան է, սա ամենակարևորն է, մեր շնորհակալական ընծան պատասխանում է հարցի, թե ինչքանով է Աստված մեզ օրհնել։ Առաջի մնացորդած գրքում 16-րդ գլուխ 28 եւ 29 համարներ։ Առաջի մնացորդած 16, 28 եւ 29։ Տիրոջը տվեք, ով ազգերի ցեղեր, տիրոջը տվեք փառք եւ զորություն, տիրոջը տվեք նրա անվան փառքը։ Ինչպես, ինչպես տիրոջը տալ, ինչպես մեծարել, ինչպես գովաբանել, ինչպես շնորհակալություն հայտնել նրան։ Չբացեցիք դեռ 16-րդ գլուխ 28 եւ 29 համարներ։ Շարունակություն ինչի մասն է խոսում։ Ինչով? Ընծա բերելով, այո, 29-րդ համարում ընծա բերեք եւ մտեք նրա առաջը, երկրպագեք տիրոջը սուրբ զարդարանքով։ Երկրպագեք, շնորհակալություն հայտնեք Աստծուն։ Այն ծառայությունը, որ մենք կատարում ենք ընծաների ժամանակ, դա նույնպես կազմում է մեր երկրպագության մի մասնիկը։ Մենք մեր ընծաներով երկրպագում ենք Աստծուն և շնորհակալություն ենք հայտնում նրան։ 96-րդ Սաղմոսում 7-8 համարների մեջ նորից նույն մտքի մասին է խոսում։ 96-րդ Սաղմոս 7 և 8 համարներ։ Տվեք տիրոջը, ով ազգերի ցեղեր, տվեք տիրոջը փառք և զորություն, տվեք տիրոջը նրա անունի փառքը, ընծա բերեք և մտեք նրա սրահները։ Նորից նույն մտքի մասն է խոսում։ Ինչպես տիրոջը փառք տալ, ինչպես տիրոջը շնորհակալ լինել, ինչպես տիրոջը երկրպագել, ընծա բերելով։ Սա կազմում է մեր երկրպագության մի մասնիկը։ Եվ ևս մի համար Աստվածաշնչյան, Եզրաս 2-րդ գլուխ 68 եւ 69 համարներ։ Եզրաս 2-րդ գլուխ 68 եւ 69 համարներ։ Եվ տոհմապետերից ոմանք, երբ որ Երուսաղեմում լինող տիրոջ տունը գնացին, կամավոր ընծաներ տվին Աստծո տանը նրան իր տեղում վերականգնեցնելու համար, իրենց կարողության չափ տվին գործի գանձին 61,000 ոսկի, 5,000 մնաս արծաթ
եւ 100 քահանայական պատմության։ Մենք նորից այստեղ տեսնում ենք միտք, որ մարդիկ զոհաբերում են Աստծո տան համար, Աստծո տան վերականգնելու համար, Աստծո տան շինելու համար, Աստծո տունը շինելու համար։ Մենք գիտենք, որ այս ժամանակահատվածում Երուսաղեմ քաղաքը գտնվում էր ավերված վիճակում, Աստծո տունը նույնպես գտնվում էր քարուքանդ ավերված վիճակում եւ կային մարդիկ, ովքեր ի սրտե զոհաբերում էին Աստծո տան վերակառուցման համար։ Եվ ես սկզբում նշեցի, որ այս տարվա մեր տարեկան շնորհակալական ընծաները, որը մենք կզոհաբերենք, նորից էլի ուղված է լինելու ինչ որ մի եկեղեցու քանաքերի, եկեղեցու կարիքների համար, վերանորոգման համար, եկեղեցում աշխատանքներ կատարելու, հարդարելու եկեղեցին, ուղված կլինի այդ կարիքի համար։ Եվ Աստված մեզ միշտ կոչ է անում, որպիսի մենք մեր ընծաները, այստեղ գրված էր, իրենց կարողության չափ։ Սա ամենակարևոր սկզբունքն է, որը Աստված միշտ շեշտում է սրա մասին։ Մենք գիտենք բոլորս, իմ կարողությունը ինչքան է, դու գիտեք, ձերը ինչքան է, յուրաքանչյուր մարդ գիտի իր կարողությունների չափը եւ բոլոր հնարավորությունները։ Իհարկե, եկեք նայենք օրինակներ Նոր Կտակարանից։ Ինչ է ասում Նոր Կտակարանը սրա հետ կապված։ Երկրորդ Կորինթացիս գիրք 9-րդ գլուխ, 7-12 համարներ։ 9-րդ գլուխ, 7-12 համարներ։ Ամեն մեկ ինչպես որ սրտի հոժարություն կա, ոչ թե տրտմությունով կամ հարկադրությունով, որովհետև Աստված սիրում է ուրախ տվողին։ Այո, Աստված սիրում է ուրախ տվողին։ Ավելի լավ է քիչ, բայց ուրախությամբ, ոչ թե հարկադրաբար, քան շատ մեծ գումարներ տանք եւ չուզենանք, որ դրանք զոհաբերենք։ Ավելի լավ է ուրախ սրտով։ Բայց Աստված կարող է ամեն շնորներն ավելացնել ձեզանում, որ ամեն բանի մեջ, ամեն ժամանակ, ամեն բավականություն ունենալով, ամեն բարի գործի համար ավելանակ, ինչպես գրված է, «Փրեց աղքատներին տվավ, նրա արդարությունը մնում է հավիտյան»։ Բայց նա, որ սերմ ցանողի սերմ է պարգևում եւ հաց կերակուրի համար, նա կպարգևի եւ կշատացնի ձեր սերմունքը եւ կաճեցնի ձեր արդարության պտուղը։ Ամեն բանի մեջ հարստացած ամեն լիությունով, որ մեզանով գոհություն է բերում Աստծուն, որովհետև այս տուրքի պաշտոնը ոչ թե միայն սուրբերի պակասություն է լրացնում, այլև շատերի գոհությունը շատացնում է Աստծո համար։ Այստեղ մենք տեսնում ենք լրացուցիչ ազդեցություն է տեղի ունենում, այսինքն երբ որ մարդը ի սրտե ավատությամբ ընծայում է, զոհաբերում է Աստծուն, դա կրկնակի ազդեցություն է ունենում։ Ինչպես է դա տեղի ունենում, տեսակ ես համարի մեջ դուք, կրկնակի ազդեցությունը։ Տեսեք, 11-րդ համարում, ամեն բանի մեջ հարստացած ամեն լիությունով, որ մեզանով գոհություն է բերում Աստծուն։ Այսինքն մեր միջոցով գոհություն է բերում Աստծուն։ Պողոս Ավագյալ ասում է, երբ որ մենք բերում ենք մեր ընծան, մեր զոհաբերությունը ի սրտե առատությամբ, այդ ընծան և մեզ համար, և այն մարդկանց համար, որոնց այս գումարների միջոցով հասել է Աստծո սիրո դրսևորումը, դա օրհնություն է համարվում։ Այսինքն և մեզ համար է օրհնություն, ու նաև այն մարդկանց համար, որ այդ գումարների շնորհիվ Աստծո լուրը հասել է այդ մարդկանց։ Օրինակ, մենք գումար ենք զոհաբերել, ինչ որ մի բան անելու, ավետարանչություն անելու, մեր գումարները, որ մենք զոհաբերել ենք, մեզ համար է օրհնություն։ Եվ մեր գումարները, որ զոհաբերել ենք, օրհնություն եղավ նաև այն մարդկանց համար, ովքեր օգտվեցին դրանից։ Օրինակ, ովքեր որ գիրք ստացան, նվեր, կարդացին, վերափոխեցին իրենց կյանքը, օրհնություն էր, թե չէ։ Դա նույնպես օրհնություն էր, այո, այդ մարդկանց
համար։ Եվ նրանք էլ են շնորհակալ լինում Աստծուն։ Ահա այս կրկնակի ազդեցության մասին եմ ես խոսում, եւ այս ազդեցությունը բազմապատկվում է։ Այդ լսող մարդիկ էլ իրենց հերթին են զոհաբերում, եւ նրանց զոհաբերությունն էլ ուրիշների համար է օշնության պատճառ եւ առիթ հանդիսանում։ Ահա այսպիսին է մեր Աստվածը, ահա այսպիսին է մեր Աստվածը մեզ կոչ անում տալու եւ զոհաբերելու նրանը։ Եվ 12-ից 15 համարներն էլ կարդանք, որովհետև այս Թուրքի պաշտոնը ոչ թե միայն սուրբերի պակասությունն է լրացնում, այլև շատերի գողությունը շատացնում է Աստծո համար։ Շատերի ոչ թե միայն մեզ համար է ասում է, այլ շատերի համար, որ գողությունը ավելացնում է, այո, մարդիկ շնորհակալություն են հայտնում Աստծուն։ Որովհետև մեր զոհաբերած ընծաները, որոնք մենք զոհաբերում ենք, դա նույնպես օգուտ է բերում շատերին, որ այս պաշտոնի փորձով Աստծուն փառավորեն ձեր Քրիստոսի ավետարանին հնազանդ դավանության համար եւ այն առատ հաղորդության համար եւ նրանց եւ ամենին լինում է եւ նրանց աղոթքով ձեզ համար, որ փափագեն ձեր Աստծո այն առատ շնորհի համար, որ ձեզանում է, եւ շնորհակալություն Աստծուն նրա անպատմելի պարգևի համար։ Աստված անպատմելի պարգևներ է խոստացել մեզ։ Աստված խոստացել է ամենալավը մեզ, եւ այս հատվածի մեջ խոսվում է հենց դրա մասին, որ Աստված ավելացնում է, որպիսի 8-րդ համարում ասում է, բայց Աստված կարող է ամեն շնորհները ավելացնել ձեզանում, որ ամեն բանի մեջ, ամեն ժամանակ, ամեն բավականություն ունենալով, ամեն բարի գործի մեջ ավելանաք։ Աստծո նպատակն է, որպիսի մենք միշտ ավելանանք ամեն ինչի մեջ, բարի գործի մեջ, շնորի մեջ, պարգևների մեջ։ Աստված նպատակ ունի մեզ աճեցնելու, զարգացնելու ու նաև զոհաբերելու հարցում մենք ավելանանք։ Եթե մեկ տարի առաջ ես եկեղեցի ընծաչ էի գցում կամ քիչ էի գցում, ապա այս տարի ես պետք է ավելանամ, պետք է շատացնեմ դա, հաջորդ տարի ավելի շատ։ Քրիստոնյական կյանքը այսպիսին է, այն ավելանում է, շատանում է։ Աստված մեզ կոչ չի անում հետ գնալու, Աստված մեզ կոչ է անում առաջ գնալու, ավելանալու և շատանալու համար։ 116-րդ Սաղմոսում, 12-րդ համարի մեջ, տեսեք ինչ է ասում Սաղմոս 2-ն, 116-րդ Սաղմոս, 12-րդ համար։ Ինչ հատուցան եմ Տիրոջը նրա բոլոր բարության համար, որ Աստված ինձ արավ։ Երբև է մտածել եք այս հարցի մասին։ Ինչ հատուցեմ Աստծուն բոլոր նրա բարի գործերի համար, որ Աստված ինձ համար անում է։ Մտածել եք։ Չեք մտածել։ Մտածեք այս հարցի շուրջ։ Սամոս 2-ն շատ կարևոր հարց է բարձրացնում։ Ինչ հատուցեմ Տիրոջը, ինչ կարող եմ ես քեզ տալ Տեր Աստված, այն ամեն բարության համար, որ ինձ համար դու արել ես։ Սա շատ կարևոր հարց է։ Մտածեք այս հարցի մասին և գտեք պատասխաններ։ Ինչ կարող եմ Տեր Աստված ես քեզ տալ, դու ես մեկ տարվա ընթացքում ինձ ամեն ինչ տվել ես, ամբողջ 2021 թվականում դու տվել ես ինձ շատ բաներ, հիմա ինչ ես ուզում, որպեսզի ես տարեվերջին զոհաբերեմ քեզ համար և իմ շնորհակալությունը հայտնեմ քեզ։ Մտածեք այս հարցի մասին։ Այս մարդը մտածում էր այն մասին Սաղմոս 2-ն, ինչքան լինի դա, ինչ լինի, չափը, ինչի տեսքով, և դրանից հետո նաև թվարկում է, թե ինչեր է արել Աստված իր համար։ Ես ուզում եմ, որպեսզի դուք էլ հիշեք, ինչեր է արել Աստված ձեզ համար ամբողջ 2021 թվականի ընթացքում։ Այսինքն, որպեսզի մենք հասկանանք, Տեր Աստված, ինչ անեմ քեզ համար,
Մենք պետք է հասկանանք ինչ է արել Աստված մեզ համար, որպեսզի գտնենք պատասխանը, որպեսզի մեր արածը եւ Աստծո արածը ինչ որ տեղ համարժեք լինի։ Ես չեմ ասում մենք այնպեսի բաներ անենք, որը հավասար է Աստծուն, բայց ինչ որ տեղ ձգտենք ավելացնելու այն ինչ որ կա։ Հիմա տեսեք 13-14 համարներում շարունակում է Սաղմոս 2-ն, ինչ է արել Աստված իր համար. Փրկության բաժակը կառնեմ եւ Տիրոջ անունը կկանչեմ։ Խոսում է փրկության մասին, որ Աստված փրկել է իր կյանքը շատ իրավիճակներից։ Եղել է ձեր կյանքում այս 1 տարվա ընթացքում իրավիճակներ, երբ որ Աստված փրկել է ձեր կյանքը։ Եղել է, ես վստահ եմ, իմ կյանքում եղել է, որ Աստված փրկել է իմ կյանքը։ Իմ ուխտերը Տիրոջը կվճարեմ նրա բոլոր ժողովրդի առաջին։ Այսինքն կտանեմ եկեղեցին, ինչ որ խոստացել եմ Աստծուն, ինչ որ պետք է վերադարձնեմ Աստծուն, կտանեմ եկեղեցի եւ այնտեղ նրան կվերադարձնեմ։ 8 եւ 9 համարներ, որովհետեւ դու փրկեցիր իմ անձը մահից, իմ աչքը արտասուքից եւ իմ ոտները գայթակղությունից։ Այո, արել է։ Դուք համարցակ չեք ասում, բայց ես համարցակ կարող եմ ասել նաև ձեր փոխարեն, որ Աստված արել է։ Գուցե մենք չենք էլ նկատել, գուցե չենք էլ հասկացել, բայց Աստված արել է նման հրաշքներ մեր կյանքում։ Ես ման կգամ Տիրոջ առաջին կենթանյաց երկրում։ Ահա թե ինչերի մասին է մտածում Սաղմոս 2-ն։ Կա արդյոք ձեր կյանքում, իմ կյանքում ինչ որ բան, որի համար ես կուզեմ շնորհակալ լինել Աստծուն։ Եղել է արդյոք այս տարվա ընթացքում մեր կյանքում ինչ որ մի բան, որը մենք տեսել ենք, որը մենք հասկացել ենք, որի համար մենք կուզենք շնորհակալ լինել Աստծուն։ Մտածեք դրա մասին եւ միշտ հիշեք, որ ձեր շնորհակալական ընծան տալիս է հարցի պատասխան։ Ինչքան է Աստված ինձ օշնել, ինչեր է արել Աստված այս 1 տարվա ընթացքում իմ կյանքում։ Կա այսպիսի մի պատմություն շնորհակալ լինելու մասին, հանդիպում են մի անգամ երկու քրիստոնյաներ միմյանց հետ եւ մեկը մյուսին հարցնում է. ինչպես են գործերը ընթանում, ինչպես է կյանքը ընթանում։ Ես քրիստոնյան ասում եմ, որ դե ոչ մի առանձնահատուկ բան, ոչ մի լավ բան չկա իմ կյանքում։ Ու եւ սկսում է բողոքել, որը հարիր է որոշ քրիստոնյաների։ Բնականան ասում է, որ փոքր է ապրում եմ կնոջս ծնողների հետ, միասին ենք ապրում, աշխատավարձը բավական չէ, աշխատավարձը քիչ է, ամառանոցում խնդիրներ կան, պակասել է ծառերի պտուղները, որոնք միշտ շատ էին լինում, եւ այդպես սկսում է ամեն ինչից բողոքել։ Եվ որոշ ժամանակ հետո այդ մարդուն երազ է գալիս, հանդիպում է նա երազի մեջ հրեշտակին եւ հետաքրքրում է հրեշտակից ամեն ինչի մասին, եւ հրեշտակը նրան մի կարևոր դաս է սովորեցնում, կարևոր խրատ է տալիս, որ եւ ասում է, ես վերցնում եմ մարդկանցից այն ամեն ինչը, ինչի համար նրանք շնորհակալ չեն լինում։ Եվ այդ օրը այս անձնավորության կյանքում, իր ամբողջ կյանքի ապրած կյանքի ընթացքում ամենաշնորհակալ օրերից մեկն էր։ Ամենաշնորհակալ օրերից, որովհետև նա գիտակցեց, որ այն ամեն ինչը, ինչ որ ինքը ունի արդեն, դրա համար էլ պետք է շնորհակալություն հայտնել Աստծուն ու չբողոքել։ Թող Աստված օրհնի մեզ բոլորիս, որպիսի մեր շնորհակալությունն էլ, որոնք մենք հայտնում ենք, որոնք Աստված արել է մեր կյանքում, այդ շնորհակալություններն էլ լինեն համարժեք Աստծո օրհնություններին, ինչ որ չափով համարժեք, եւ մտածեք այս հարցի շուրջ, թե ինչքանով է Աստված ձեզ օրհնել,
Եվ դրանից հետո կտեսնեք, որ ձեր շնորհակալությունները ավելի են շատանում եւ մեծանում։ Ամեն։